Ստեփանակերտ քաղաքի գազալցակայաններն այսօր ժամը 17-ից վերսկսել են իրենց աշխատանքը, ինչը պայմանավորված է գազամատակարարման մասնակի վերականգնումով, հայտնում են Արցախի տեղեկատվական շտաբից։ Աշխատանքային այցով Բրյուսելում գտնվող արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Հարավային Կովկասի եւ Վրաստանում ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարի ու Եվրոպական խորհրդի նախագահի արտաքին քաղաքականության հարցերով ավագ խորհրդական Մագդալենա Գրոնոյի հետ։ Քննարկվել է Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով ստեղծված իրավիճակը։ Կողմերը կարևորել են նաեւ Հայաստանում Եվրամիության քաղաքացիական մշտադիտարկման նոր առաքելություն տեղակայելու վերաբերյալ որոշումը։ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի ադրբեջանական գրասենյակի ղեկավարին այսօր կանչել են ադրբեջանի նախագահի աշխատակազմը եւ մտավոգություն հայտնել հունվարի 24-ին Լաչինի միջանցքի փակման վերաբերյալ արված հայտարարության կապակցությամբ։ ՄԱԿ-ն նշել է, թե թույլ չի տալու ՄԱԿ-ի որևէ կազմակերպության առաքելություն ուղարկել Արցախ։ Հայաստանի քաղաքաշինության տեխնիկական եւ հրդեհային անվտանգության տեսչական մարմինը ստուգումներ է իրականացրել Երևանի Մալաթիա տոնավաճառում եւ հայտնաբերելով մի շարք խախտումներ որոշում է կայացրել փակել առևտրի կենտրոնը, աշխատակիցները Ֆակտոր TV-ի հետ զրույցում դժգոհել են որոշումից։ Ոստիկանությունը ձերբակալել է 22 և 35 տարեկան երկու քույրերի, որոնք Երևանի տարբեր թաղամասերում թմրամիջոցով փաթեթներ են տեղադրել։ Քույրերից մեկը պատմել է, որ թմրանյութը ձեռք էր բերել Telegram-ի միջոցով քրոջ հետ Երևանի տարբեր վայրերում տեղադրելու համար։ Ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները Հայաստանում բնակվող Հնդկաստանի քաղաքացուց պահանջել 8000 դոլարների կաշառք են ստացել նրան թմրամիջոցների ապօրինի շրջանառության կեղծ մեղադրանք չներկայացնելու եւ Հնդկաստան չարը տհանձնելու համար։ 2019-ին կատարված դեպքը բացահայտվել է Հնդկաստանի քաղաքացու բողոքի շնորհիվ։ Եվրանձնաժողովը ցանկանում է Եվրամիությունում անօրինական միգրանտների աջող թվի խնդրով զբաղվել արտաքսման նոր ռազմավարությամբ, որի մասին հայտարարվել է հունվարի 24-ին։ Եվրամիության ներքին գործերի հանձնակատար Իլվա Յոհանսոնը հայտարարել է, որ 2022 թվականին Եվրամիությունը ժամանել ավելի քան 300 000 անօրինական միգրանտ, նրանցից շատերը ապաստան ստանալու իրավունք չունեն։ Շվեդիան ցանկանում է վերականգնել Թուրքիայի հետ երկխոսությունը ՆԱՏՕ-ին արագ միանալու Շվեդիայի եւ Ֆինլանդիայի դիմումների շուրջ, այս մասին հայտարարել է երկրի վարչապետ Ուլֆ Քրիստերսոնը։ Նա նշել է, որ ազգային անվտանգության ոչ մի այլ հարց ավելի կարևոր չէ, քան այն, որ իրենք Ֆինլանդիայի հետ միասին արագ դառնան ՆԱՏՕ-ի անդամ։ Առնվազն 157 մարդ է մահացել Աֆղանստանում ցրտահարությունից անոմալ ցուրտ զմռան հետևանքով, այս մասին հայտնել է CNN-ը։ Հունվարի սկզբին ջերմաստիճանն իջել է մինչև -28 աստիճան, ինչը շատ ցածր է տարվայիս եղանակի միջին ցուցանիշից, որը տատանվում է 0-ից 5 աստիճանի սահմաններում։ Ցուրտ զմռան պատճառով Աֆղանստանում արձանագրվել է նաև տասնյակ հազարավոր ընտանի կենդանիների անկում։